It was many years ago. I knew Dr. Sarkisian and his wife very well. Երկար տարիներ է, ինձ շատ լավ ճանաչում եմ դոկտոր Սարգսյանին եւ նրա կնոջը։ Երբ նա առողջական լուրջ խնդիրներ ուներ, բազմիցս այցելել եմ նրան Լոնդոնում։ Հիասքանչ չէ տեսնել նրան այսքան կենսախին եւ էներգիայով լեցուն։ Շատ ուրախ եմ, երբ պատկերացնում եմ, թե նա ինչ կարող է տալ Հայաստանի ժողովրդին՝ իր դիվանագիտական փորձառությամբ եւ միջազգային կապերով։ Ֆանտաստիկ է տեսնել մեկին, որը հաղթահարելով սարսափելի հիվանդությունը, այժմ այսքան կենս ուրախ է, առողջ եւ այդչափ մեծ ավանդ կարող է բերել Հայաստանին, Հայաստանի ու Արցախի ժողովրդին։ So healthy, vital, and is such a wonderful contribution to make to Armenia and the people of Armenia and Artsakh.